Հայաստան Եվրոպա Սիրախաղը հังեշտրեց նրան, որ ռազմավարական դաշնակիցը փորձում է սփոփանք գտնել ոչերին ճնամուղկում։ Ադրբեջան ու Ռուսաստանը վերջերս փոխվարչապետների մակարդակով պայմանագիր է ստորագրել, ավելի ճիշտ ճանապարհային քարտեզ։ դե, Դա էլ արդեն նոր մանիպուլյացիայի շարժանակա օրակարգից սին ուղացուներով տանելու, շեղելու իրական մարտահրավերներից։ Բակոյցելես փող վարչապետ Օվերչուկը Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովի հետ նոր ճանապարհային քարտեզ է ստորագրել, որն իր մեջ եներ առում գործակցության բավականին լայն շրջանակ։ Դրա մեջ է մտնում տնտեսության գործնականում բոլոր ոլորտները, բայց պետք է դիցել, որ նման գործակցությունները նոր չեն, πάρχապես այլ աշխարհակաղական իրավիճակում։ Հարցն այն է, թե ինչ մակարդակի են բարձրանում երկու երկրների հարաբերությունները։ Բոլորով նա դիտակցում ենք, որ 24-րդ դարը, ուննելով նաև նահանջ տարի, ինչպես 2016-20 թվականներ 24 օգոստոսին ունենում են իրենց խնդիրները եւ սպասում ապագայան, են ապագային որ դժնամիները նորից փորձելու են ուժի կերալ մամ իրենց նպատակներին հասնելու Այստեղ կամի հետաքրքրական փաստ. Ադրբեջանը փաստացի մնացել է միակ պետությունը Կովկասում, որը վերաբերում ռուսաստան է Ռուսաստանը քիչ թե շատ ազդեցություն ունի։ Ու փորձում են նոր համաձայնագրերով ազդեցության նոր լծակներ ձեռք բերել, թեկուզ շամանակավորապես, ոչ միև կը կարկավորի իր գործերն այլ ճակատներում։ Նույնիսկ վերջին հայտարություններում Ռուսաստանը կարծես թե ավելի լոյալ է Ադրբեջանի քաղաքականության նկատմամբ։ Արջերս մենք տեսանք, որ այս բոլոր պայմանավորվածությունները ձեռքբերելուց հետո արամեցյան գործընկերները որոշեցին, որ ինչ-որ տեղ սխալը, որ Ռուսաստանին հաջողվում է առաջընթացի հասնել այս ուղությամբ։ Եվ նրանք սկսեցին հերապուրել հայերին եւ ադրբեջանցիներին գնալ Բրյուսել, հետո Փարիզ, հետո Վաշինգտոն, ապա Պրահ։ Իդեբ 2022 թվականին Պրահայում Վարչապետ Փաշինյանը փաստաթուղթ է ստորագրել, որով ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 1991 թվականի սահմաններում։ Սա նշանակում է, որ ԼՂԻ-ը, ինչ լի մաստը։ Ներախոսքով դե սանակնկալ էր Ռուսաստանի համար։ Սա մեզ համար անակնկալ էր, քանի որ մինչ այս քննարկվում էին Ղարաբաղի Կարխավիջակի իշխանական լուսման տարբերակներ։ Հայաստանի վարչապետը դա արել դուրի, է ինքնուրույն։ Դրանից հետո Կարխավիջակի հարցը, եթե ինչ է Ղարաբաղը փակված է, Ավելին ադրբեջանյան ու եվրոպայի հարաբերություններն այս ֆոնն ադրբեջանական պատվիրակությունը լքում է ԵԽԽՎ։ Թեև ադրբեջանի վրա ազդող մեկ այլ լճակ կա Թուրքիան, որն այն այնքան էլ ծափարություններով չի ընդունու Ռուսաստանի ազդեցության մեծացումը ադրբեջանում։ Սակայն եթե Ռուսաստանն հաջողվի հարավային Կովկասում մի հենման կետը փոխել միուսով, ապա դա ծայրը հեղ թանկ կնստի մեզ վրա։ Դրանալ գումարում ենք այն, որ Հայաստանի իշխանություններն առանձնապես կամք ու ցանկություն չեն ունեն այլևս վետո կիրառելու ադրբեջ Աղվանաշան Կարեն Թադեվոսյան ABC Media